Բարև ձեզ, սա Caselens թիմն է, իմ անունը Արամ է, ես Caselens-ի տնօրենն եմ։ Բարև ձեզ, ես Շուշանն եմ, Caselens թիմի դիզայնի գծով տնօրենը։ Ես Արենն եմ, Caselens-ի տեխնիկական գծով տնօրենը։ Միասին մենք աշխատում ենք Caselens պրոդուկտի վրա, որը օգնում է միջազգային արբիտրաժում, բարդ դատական վեճերում ավելի արագ պատրաստել դատական գործերը։ Ներկայումս իրավաբանները ամիսներ, եթե ոչ տարիներ են ծախսում գործի նյութերին ծանոթանալու համար, մենք փորձում ենք արհեստական բանականության միջոցով ամբողջությամբ ավտոմատացնել գործի նյութերին ծանոթանալու պրոցեսը։ Եթե նախկինում փաստաբանները պետք է կարդային ու ձեռքով ժամանակագրություն ստեղծեին գործի, հնարավոր է հազարավոր փաստաթղթերից, մենք այդ գործընթացը ավտոմատացնում ենք, անմիջապես կարդում, վերհանում ենք բոլոր ամսաթվերը ու այս ամսաթվերի նաև ստեղծում ենք ժամանակագրություն։ Բացի դրանից մենք կարողանում ենք կարճ ամփոփագրեր տալ բոլոր այդ փաստաթղթերի, կարող է 20 էջանոց փաստաթուղթ լինի, կարող է վիդեո լինի, աուդիո լինի, դրա ամփոփագիրն ենք տալիս, որպեսզի փաստաբանները միանգամից ծանոթանան, հասկանան այդ կտորը փաստերի իրենց պետք է, թե պետք չէ, ու շատ ավելի արագ որոշումներ կայացնեն ու անցնեն ավելի ստրատեգիա մշակելու գործին, քան մնան այդ փաստերի դաժան աշխատանքը անելու։ Միջազգային իրավաբանական ընկերությունների հետ ներկա պահին արդեն մշակել ենք շուրջ 500 միլիոն ընդհանուր արժողությամբ վեճերի փաստաթղթեր, ունենք դիզայն պարտներներ ու հաճախորդներ ԱՄՆ-ից, ԵՄ-ից, Շվեյցարիայից, Քաթարից ու Դուբայից։ Մեր թիմը բաղկացած է 3 հոգուց, երեքս էլ աշխատել ենք իրավական տեխնոլոգիական ստարտափներով, թվով 7 իրավաբանական տեխնոլոգիական ստարտափում ենք աշխատել ԱՄՆ-ում, Ֆրանսիայում եւ Ավստրալիայում։ Ես փորձում եմ բոլոր բիզնեսի հետ կապված հարցերը փակել, նախկինում փորձ եմ ունեցել վաճառքների, վաճառել մեծ ընկերություններին, փորձ եմ ունեցել մարքեթինգի, product management-ի, նաև project management-ի ու operation-ի։ Բացի դրանից նաև իրավաբան եմ, արտոնագրված փաստաբան եմ, սովորել եմ, ունեմ թե վիճակագրի բակալավրի աստիճան, թե երկու իրավունքի մագիստրոսական աստիճան, մեկը Ամստերդամի համալսարանից ու հենց արբիտրաժային գծով իրավական տեխնոլոգիական ստարտափներում եմ աշխատել։ Ես աշխատել եմ երկու իրավական տեխնոլոգիական ստարտափներում որպես արհեստական բանականության ինժեներ եւ իրավական ինժեներ, նաև ունեմ կիբեռանվտանգության եւ անձնական տվյալների պաշտպանության մագիստրոսի աստիճան Ինդիանայի համալսարանից, ինչը նույնպես օգտակար է Caselens-ին։ Աշխատել եմ հիմնականում առկա սիստեմներում արհեստական բանականություն ավելացնելու պրոյեկտների վրա։ Ես որպես դիզայներ աշխատել եմ մոտ 10 ընկերությունում, որոնցից երկուսը եղել են իրավական տեխնոլոգիական ստարտափ, որոնցից մեկը եղել է Legal Pad-ը, այն կլանվել է Deal Communication-ի կողմից, որը նույնպես մեծ տեխնոլոգիական ընկերություն է։ Մեր նպատակն է ստեղծել նոր կատեգորիա իրավական տեխնոլոգիաների ոլորտում, որի նպատակն է արհեստական բանականության միջոցով ավտոմատացնել դատական եւ արբիտրաժային գործերի նախապատրաստումը, ինչը նախկինում հնարավոր չի եղել։ Ներկա պահին ներդրումներ ենք ներգրավում, որպեսզի ավելի արագ աճենք։ Ինչպես նշեցի, արդեն ունենք հաճախորդներ ԱՄՆ-ում, ԵՄ-ում, ինչպես նաև Միացյալ Էմիրություններում, ու այդ ֆոնդերը փորձելու ենք օգտագործել պրոդուկտը ամբողջացնելու համար, ինչպես նաև մեր վաճառքները խթանելու համար։